իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք Էկոմեդիա լրագրողական ցանցի համահիմնադիր Նարինե Կիրակոսյանին։ Շնորհակալություն Տիգին Կիրակոսյան հրավերն ընդունելու համար։ Նախ անդրադառնանք կենդանաբանական այգու շուրջ տեղի ունեցող զարգացումներին։ Հենց 3 նորից ցավալի դեպք տեղի ունեցավ, հա, Jaguar այս անգամ անկեց, ու սա մի շարունակական գործընթաց է, հա, որը ըստ էության 2020 թվականից առ այսօր կարելի ասել մի քանի տասնյակ, եթե չասենք 100 անկումներ են ունեցել կենթանների։ Ինչով է սա պայմանված։ Բարև ձեզ, սիրելի գոլեգա։ Բարև ձեզ, հեռուստադիտողներ։ Ուզում եմ, ով այս հաղորդումը նայի, նախ եւ առաջ առաջին հերթին հասկանա, որ կենթանի սիրելը մենակ շուն պահելով չի, եւ եթե մենք խոսում ենք կենթանաբանական այգու մասին ու խնդիրների, առաջին հերթին պետք է խոսենք, որ այնքան ոլորտը ոչ մասնագետներ են տարիներով ղեկավարել, ու ինչ որ այդպիսի կեղծ կենթանասերներ, որ եկանք հասանք, որ դուք ասում եք Jaguar-ը, ես էլ անակնկալի եկա, որովհետև վերջին հատկապես 2 տարում ըստ եվրոպական կենթանաբանական այգիների ասոցիացիայի մոտ 200 կենթանի է անկել։ Պատճառներից մեկն էլ վերջինը, շատ տարօրինակ է, բայց սովն է հյուծվածությունը։ Եվ եթե մենք խոսում ենք կոնկրետ, դուք ասացիք Jaguar-ի, ինձ ուղարկեցին հերձման նկարները, ես ինքս մի քիչ բժշկությունից, նաև անասնաբուժությունից մի փոքր հասկանում եմ, տեսանելի չէր, ակնհայտ բան չկար, որ այդ կենթանին ինչից է սատկի, այսինքն հավանական կարող է լինել ցրտից ինքը ինչ որ մրսածության բան է ունեցել, բրոնխիալ, ոնց որ մարդու մոտ է լինում, հատկապես կատունները, կատվազգիները շատ արագ վիրուսային ցրտից, կերի պակասից արագ հյուծվում են եւ հիվանդանում են։ Նույնն էլ կարող եմ ասել, որ այս Jaguar-ի դեպքում էր։ Ես նայեցի, այդպիսի ակնհայտ ճիճուների բան չկար, թոքերը մի քիչ ուղակի կարող է բրոնխիալ ինչ-որ էլի հիվանդության բան տային։ Նույնն էլ ով որ տեսավ այդ նկարները, մասնագետները նույն բանը ասեցին։ Ցավալի է, մենք վերջին շրջանում լրագրողներով, քանի որ դուք ներկայացրեցիք լրագրողական թիմի մասին Էկոմեդիան, փորձում ենք շատ ինֆորմացիա ստանալ, բայց փակ է այդ օբյեկտը։ Հիմա էլ տնորենի պաշտոնակատարը, նախկին տնորենի այսպես կոչված աջ ձեռքն է կամ վստահելի անձն է, ինչպես իրենք են ասում, սա իրենց ուրեմն բարերն են, ես չեմ դա ասում, եկել է եւ կարծես պետք է ոլորտից իմանա, բայց մի քանի ամիս է մսի հարցը չի լուծում, եւ աշխատանք է ընդունել այդպես մի մարդ, ինչ որ էկոլոգի դերակատարում, թե էկոլոգը ինչին է պետք կենթանաբանական այգու համար, չգիտեմ, որը ցուցադրապարս կուտեղի վրա ինչ-որ գեղեցիկ մրգեր է տալիս կենթաններին, ձուկ է տալի կատվազգիներին, այսինքն եթե մասնագետը կատվազգիների, հատկապես մեծ կատվազգիների մասնագետը տեսնի, ասի, «Մամա ջան, ես ինչ անում սա»։ Որովհետև կատուներ կան, որ ձուկ ընդհանրապես չի կարելի, հենց հատկապես քաղցրահամ ջրերի ձկան մասին է խոսքը, ոչ թե ծովի ձկի, որտեղ կարա առաջացնի նախ մակաբույծներ, պարազիտներ, փարկաստու հիմա ձմեռ, այդ շրջանը չի, որ մակաբույծներ լինի, եւ երկրորդը ինչ որ վերջերս նաեւ եղեգնակատվի մասին էին ասում, երիկամների հիվանդությունը առաջացնում։ Այս պրիմիտիվ բաները ինչու ես լրագրողս լինելով գիտեմ, իսկ իրենք չգիտեն, ու ինչու 1-2 ամիս է կենթանաբանական այգի միշտ չի մտնում։ Գառնանգղեր են սատկել, մոտ 6 անկման մասին ենք խոսում, որոնք արժեք ունեն ամբողջ աշխարհում, մենք կարող ենք դրանք փոխանակում անել, չգիտեմ, էլ ուրիշ կենթաններ ստանանք, այգիների իմաստը հենց դա է, որպիսի կենթանները, որոնք գտնվում են ոչնչացման եզրին, պահվեն, աճեցվեն, բազմանան եւ փոխանակումներ կատարվի։ Ինչպես հասկանանք այս պարադոքսը, հա, ինչպես է ստացվում, որ մի ամբողջ ազգով չեն կարողանում, այսպես ասած, կենթանաբանական այգի պահել եւ կերակրել այդ գազաններին։
Իրենք հերքում են, ի դեպ, երբ որ լրագրողները գնացին, ներս էլ չեն թողել այգի, որ իրենց աչքով տեսնեն. Մենք օրինակ Էկոմեդիայով ուրիշ մի քիչ լրագրողական ուղով գնացինք, մենք ուսանողներն ուղարկեցինք որպես այցելու, նկարեցինք եւ հրապարակեցինք այնտեղ երևած, որ կատուն է, կատվազգիներին ձուկ են դրել, չի էլ կերել, նկարել են, ասին՝ «Վայ, տեսեք այս փիսիկը, հեսա այս ձուկիկն է ուտում» եւ այլն։ Հետո գնում ես մի երկու ժամ հետո, տեսնում ես ցեխի մեջ այդ ձուկը իրանք չեն կերել։ Որն է միտումը, ի վերջո ինչ է կատարվում, օրինակ նախկին կենթանամանական այգու տնօրենը ասում է, պարոն Խաչատրյանի մասին է խոսքը, ասում է, որ մաֆիա է գործում։ Ներկա տնօրինությունն էլ ըստ էության սլակներ է ուղում նախորդների վրա։ Միշտեր նրանք երկուսն էլ ըստ էության դուք էլ նշեցիք, որ միասին աշխատել են։ Ի վերջո ով է մեղավոր այն ամենի համար, ինչ կատարվում է կենթանամանական այգում։ Լրագրողի տեսակետով ասամ, երկու անձնել միշտ խոչընդոտել են լրագրողների աշխատանքին։ Բաց չեն աշխատել, խոսել են առանձին, հատուկ լրատվամիջոցներին։ Եթե դուք տեսնեք տեքստը, ամբողջովին խմբագրված, սիրուն տեքստեր են։ Մեղադրանքներով շատ գուցե գրագետ գրված, բայց այդ գրագետ գրվածքում նրանք մեղադրում են այժմ կազմված քաղաքապետարանում, կարծեմ 11 հոգուց կառավարման խորհրդի անդամներին, այդ կառավարման խորհրդի անդամների մեծ մասը գիտնականներ են, ասենք Սամվել Պիպոյանը, որը մանկավարժական համալսարանում կենթանաբանության բաժինն է կարծեմ ղեկավարում եւ ղեկավարում է այդ խորհուրդը, միջազգային կազմակերպության ղեկավարը, վայրի բնության պահպանման հիմնադրամի, այսինքն WWF-ի Կարեն Մանվելյանը եւ նման տիպի մարդիկ, ասենք կենթանաբանության ինստիտուտի բազմամյա գիտնականներ, այդ մարդկանց ինքը Ռուբեն Խաչատրյանը վերջին հոդվածներից մեկում անվանում է փաստացի ոչնչություններ, որոնք նույնիսկ նոր հիմիկվա այդ տնորենի պաշտոնակատար Արևիկ Մկրտչյանի իմացության կեսի կեսը չգիտեն։ Այստեղ դուք ինչքան է սիրուն գրված լինի հոդվածը կամ ինչքան էլ իրենք լավ բաներ ասեն, այդ մարդկանց կվստահեք։ Ես չեմ, հասարակ քաղաքացին է, որը ոչ մի բանից տեղյակ չէ։ Իսկ ես հարցում եմ անում, կոնկրետ գույքագրում արել եք, չէ, պատասխան չկա։ Հետո լսում ես, ասում են, որ լրագրողը ստում է, հարցում չի արել։ Ցույց ես տալի, ասում ես, որ մեյլով եմ ուղարկել, տեսեք, հարցում արել եմ, ինքը պատասխան չի տվել։ Նորից իրենցն են պնդում, այսինքն մենք չենք կարողանում ազատվել այս ամեն ինչից, որովհետև կոնկրետ այս մարդիկ, չլինելով մասնագետ, կենթանաբանության հետ կապ չունենալով, չլինելով ֆինանսա-տնտեսական ոլորտի մասնագետ, մեկը ռեժիսոր, մյուսը չգիտեմ ինչ տնտեսական առումով, չեմ էլ հիշում ինչ է ավարտել, միջազգային կապերի այսօրվա գործող տնօրենի մասին է խոսքը, երբ որ ես անձամբ հարցրեցի, ասաց, որ միջազգային կապերն է ուղղակի ապահովել կենթանաբանական այգու։ Կներեք, նման մարդիկ կենթանաբանական այգի պետք է ղեկավարեն։ Հետո մենք իմանում ենք, այնքան ենք այդպիսի հարցեր տալիս, որ ասուլիս են կազմակերպում 4-5 տարի առաջ նույն Ռուբեն Խաչատրյանին ուղիղ հարց է տալիս, այն ժամանակ հանրային հեռուստատեսության մեր կոլեգաներից մեկը հարց է տալիս, ասում է, քանի կենթանի է ձեր ղեկավարման ժամանակ, այն ժամանակ 7 տարվա մեջ անկել։ Նա հստակ ասում է, որ 70 տեսակ կենթանի այլևս չկա, դուք պատկերացնու եք, տեսակ, ոչ թե հատ։ Իսկ նույն իմ ասած եվրոպական այդ կենթանաբանական այգիների ասոցիացիան, որը ԵՌԱԶԱ-ը կոչվում, ասում է մոտ 1000-ից ավել հանկած կենթանիների։ Բացառում եք այն վարկածը, որ պարզապես, այսպես ասած, տարիքային խնդիրներով է պայմանավորված, հա, եւ այսպես թե այնպես պիտի լինեին նաեւ անկումներ կենթանիների։ Իրենք բացատրում են տարբեր ձևերով, ես չպետք է բացատրեմ, ես պետք է հարցեր տամ, որպես լրագրող ունենամ հստակ պատասխաններ։ Մի քանի անգամ հաջողվեց որևիցե ձևով ստանալ պատասխանները։
Պարզվում է նրանք կենթանաբանական այգի ընդունել էին, ասենք, գլխավոր անասնաբուժի պաշտոնում, չավարտած ուսանողի ինչ-որ Ֆինլանդիայից, և հայտարարում են, որ ինքը միջազգային կարկառուն դեմքերից է։ Երբ որ դուք դա իմանում եք, զարմանում եք, իսկ ներկայանալուց ինքը այդ ձեզ մյուս լրատվամիջոցներին, որոնք տեղյակ չեն, չեն խորացել, ուղղակի խաբում են, փաստացի։ Դա ձևակերպում է, որ ուրիշ ձևակերպում չես կարող ես մարդկանց տալ։ Եվ այդ ձևակերպումների մեջ, երբ որ մենք իմացանք առյուծներին էին էվտանազիայի, այսինքն քնեցրել, բայց իրանք այդ բառը էվտանազիա են անվանում, ինչը որ իրավական տեսակետից ճիշտ չի, որովհետև կենդանին չի կարող իր մահի մասին խնդրել, ստորագրել, իրան մարդն է որոշում, քնեցնի թե չքնեցնի, իսկ իրենք այդպեսի սիրուն բառեր են գտնում, ինչ-որ որակավորում են տալիս լրագրողի աշխատանքին, ասում են, դու ստա խոսես, դու ես կանես, սպառնում են, որ դատի կտան լրագրողին և խուսափում են բուն հարցերից, տարիներով այդ ձև աշխատել են այս մարդիկ։ Թռնավորման դեպքերի մասին շատ բարձրաձայնվեց այս ընթացքում և առաջին դեպքը չէր, հա, նաև նախկինում է եղել նման խնդիրներ, ինչով սա կբացատրեք, ինչ դիվերսիա է և ովքեր կարող են իրականացնել, ինչ-որ աշխատակիցների միջև մրցակցություն, խանդ, նախանձ, թե պարզապես այսպես ասած ալտելություն կա այդ կենդանիների նկատմամբ։ Առաջին հերթին այն, որ մթնոլորտը այգում առողջ չէ, կոլեկտիվի։ Եթե կոլեկտիվում անառողջ է մթնոլորտը, ով է մեղավոր, պարզ է, որ ղեկավարը, չէ։ Եվ այդ ընթացքում ինչպես է ստացվում, որ նույն ոճով անընդհատ ինչ-որ մեկը ցանկացել է մեկ գայլերին թունավորի, մեկ չգիտեմ ում թունավորի, և աշխատանքից հեռացվել են մարդիկ, կամ հեռացնել են, դրդվել, հեռացնելու որ ստորագրել, հեռանալ մարդիկ, որոնց ասել են, դու մեղավոր ես, սա է անկել և այլն, բայց չէ, որ բոլոր կենդանների ստորագրությունը որ կա, կամ Ռուբեն Խաչատրյանը, կամ գլխավոր անասնաբուժ այնտեղ Հարություն Հարությունյան կա, որը նորից հանել են, արդեն այդ մարդունել են աշխատանքից հանել, այսինքն մենք չենք կարող լուրջ բաների մասին խոսել, եթե նույն ոճով անընդհատ ինչ-որ թունավորում, ասեմ ինչու լուրջ չեն կարող, որտև ես որպես խորացված թեմաների լրագրող պետք է հասկանամ, թունավորման ինչ դեղ է օգտագործվել, եթե դա մկնդեղը, տվյալ կենդանու համար ինչքան դեղաչափ է պետք, օրինակ այնտեղ խոսում են, չգիտեմ ինչ, զեբրայի անկման մասին, զեբրան միջև այդ ոչ մի նշան թունավորման չի ցույց տալի, մեկ էլ երկրորդ օրը սատկում է ու պարզվում է, որ ես իմ չափաբաժինը մկնդեղի, չգիտեմ ինչքան աղե, ռուսի ասած լաշադինը դոզա է պետք, այդ միջև զորով չտաս, ուրեմն դա եղել է այդ կենդանու ոտը կոտրելուց հետո, այդ նմանատիպ դեպքեր են գրանցվել, այսինքն եթե ուրիշ թույն է, ապա այդ ինչ իրավունք են նրանք ունեցել, որ այդ թույնը առել են, այստեղ քրեական գործ է, հասկանում եք, արդեն իրավապահների հարց է, կամ մասսայական սպանդի են ենթարկում, ասում են տուբերկուլյոզ է, և ընդամենը մեկ կենդանու տուբերկուլյոզի դեպքն են արձանագնում և սապը ծյում, այսինքն սննդի անվտանգության այդ կառույցը նաև անասնաբուժական մասն է ապահովում, և եթե կենդանում ոտ տուբերկուլյոզ է, նա պարտավոր է հետևել, որ 6 ամիս այդ կենդանները որտեղ ապրել են, ոչ մի այլ կենդանի չլինի, հողաշերտը պետք է մաքրվի, այլ հողաշերտ դրվի, նոր 6 ամիս հետո ենտեղ լինի, այնինչ 2-3 ամիս հետո նրանք կենգուրու են բերում այդ նույն տեղը, հետո այդ կենգուրուն է սատկում, իրեպ կենգուրուների մասին, ինչ-որ սենց Զակալդովն է կրուկ, որ ռուսները ասում են, այսինց առեղծվածային բան է։ 2 տարի առաջ էլ ունեցանք դեպք, երբ շները փողոցային հոշոտել էին կենգուրուներին և մուֆլոններին, և վերջո պահակ էլ չկա կենդանաբանական այգում, գոնե հնարավոր չէ տեսախցիկներով ապահովել և հետևել, թե ինչ է կատարվում կենդանների հետ։ Շատ աշխատանքից հեռացված անձինք, հիմնական աշխատող մասան, մեղադրանքներ ստանալով հերթով, որ հելավ, հարցաքնվել են, այսպես ասած, մեր լրագրողների կողմից, ասում են, որ եղել են դիտման ինչ-որ միջոցներ, վիդեոկամերաներ և այլն,
հին տնորենի գնալուց հետո այդ կամերաները հավանական է հավաքել են, չկա։ Հիմա ինչ իմանամ, ուրեմն ինքն է տիրապետել ամբողջ ինֆորմացիա, եւ բացի դա, երբ որ ասում են անձնավորված է, լրագրողը անձնավորված է, եթե մենք անձնավորված ենք, ասենք թե անում, ապա ինչու ենք մենք ինքներս մեր անձի նկատմամբ վիրավորական բառեր ստանում, մենք իրենց չենք վիրավորում, խնդրում ենք հարցերին պատասխանել, ստանում ենք խուսափողական, եւ իրավապահները չեն զբաղվում այն հարցերով, որոնք իսկ կապես նաեւ քրեական գործով պետք է գնային, որովհետեւ դա մեր պետության հարստությունն է։ Այդ անգղերը, որ ես ասացի, ուտում են լեշակեր են, այդ մարդիկ չեն հասկանում նոր ընդունված աշխատակիցը, որը ասենք էկոլոգի հաստիքով է եկել, չի հասկանում, որ ինքը պետք է ուտի լեշ, ասում է կենթանի կեր պետք է տա, սիրուն փամփլիկ եսի մինչ, կամ պետք է կուտ տաս եւ խոտ ցանես, դուք պատկերացում ես անգղվում ցկարա ուտի, ասենք գիշատիչը կամ լեշակերը, նրան պետք է ինչ-որ ոսկոր, այդ ոսկորը ինքը որ չուտի, իր ստամոքսը չի աշխատի, ինքը ծանր մարսվող չոր ինչ-որ բան պետք է ունենա։ Լավ, չհասկանալու հետևանքի այս ամենը, թե կոնկրետ միտում կա, այսպես ասած, գլխատեր կենդանաբանական այլին ամբողջությամբ։ Հստակ կարող ենք ասել, որ եթե միտում չլիներ, ապա նախկին տնորենը թանկարժեք աշխարում հազվադեպ եզակի դեպքի գառնանգղերին, որոնց նաև մորուքավոր անգղեր են ասում, բազմացող զույգը եւ մեկ իրենց ճուտիկին չէր վերցնի, փոխանակում կազմակերպեր, շատ հետաքրքիր փոխանակում, եւ տաներ իր սեփական հիմնադրամի կենդանիների կացարանը, եւ վերջերս թռչունների բաժնի ղեկավարը ասաց, որ այդ զույգերից մեկը ցավոք սրտի այլևս էլ չեն բազմացել եւ սատկել է։ Այդ կենդանին, որ ասեմ, մենք Հայաստանում ունենք մոտ 6 զույգ բնության մեջ, մենք պետք է դրանց բազմացնենք, բնություն ուղարկենք այդ մորուքավոր անգղերը, եւ ուրիշ երկրներ տանք, աշխարում չկա նման դեպք, որ անազատության մեջ զույգ կազմեն եւ ունենան իրենց ձագուկները, դա բացառիկ բան է, միտում չեք, դուք ինքներդ հրան ջան չեք տեսնի։ Ես հերոստատիտողին եմ հարցնում, ո՞նց կարելի է, հետո ասենք այդ նախկին տնորենը եւ նոր տնորենը անմիջական միշտ իրար հետ աշխատել են, անընդհատ կրկնեն նույնանման բաներ, ասեն, որ բացարձակ արժեք է կենթանին, գնով չի լինում, եկել հայտնաբերես թղթերի մեջ, որ այս մարդը պարզում է իր կացարան, հիմնադրամի կացարան, տարել է կենթաններին եւ գրել է, ասենք, թե ինչ որ կրիաների է փոխանակել այդ թանկարժեք անգղերի հետ, իր կենթանին 5 միլիոն է գրել, սանգղերին մի 100-200,000 դրամ է գրել։ Եվ դա մենք բացահայտում ենք, երբ որ արդեն տարել են։ Իսկ նման բան չի կարող լինել։ Կենթանիների ռացիոնը գրվում է կենթանաբանական այգու չէ, այլ կենթանաբանության ինստիտուտի խորհրդի կողմից։ Այսինքն գիտնականները ասում են, մենք այգում ես ունենք, ռացիոնում ինքը պետք է ուտի էս։ Եթե մենք դուրս ենք հանում երկրից կամ այգու տարածքից ինչ որ ուրիշ տեղ, նույն անգերը քաղաքապետարան պետք է խորհուրդը կազմվեր, հիմա այդ խորհուրդը նորից վերականգնվել է իր ասացի գիտնականներով, պետք է ինք քննարկեն, արդյոք Ռուբեն Խաչատրյանը իրավունք ուներ այդ գառնանգներին հանել գազանանոցից դուրս։ Խնդրի լուծումը ինչպես եք տեսնում, հիմա էլ այս տնորենին հեռացնելով աշխատանքից կլուծվի, թե սա ավելի համապարփակ։ Չէ, պետք է անպայման քրեական գործ հարուցել, որովհետև մեղավորները պետք է պատժվեն, հիմքեր դրա համար կա, դատախազությունը արդեն մեկ քրեական գործ կա։ Մի քանի անգամ ասել է, որ նյութեր հավաքում են, հաստատել է, որ կա, բայց ինչ որ գույքի համար, այսինքն սպეციფიկ ոլորտ է, սպეციფიկ ոլորտներ թող հրավիրեն մասնագետների։ Լուծումը այսպես եմ տեսնում, որ պիսի այս թեման անթա
չերկար, իսկապես հոգնել ենք արդեն։ Ես Երևանցի լինելով, բնիկ Երևանցի լինելով, իմ մանկության այգին եմ ուզում, որովհետև այս այգին նաև իմ համար պատմամշակույթային իր կառույցներով էր հետաքրքիր, եւ շատերը չգիտեն, որ այնտեղ օրինակ գերմանացիների կողմից սարքած շենքերից չկան։ Ո՞ր են, ո՞նց են քանդվել, ո՞վ է թույլ տվել։ Դա էլ չկա, կենթանի չկա, գնում ենք, տեսնում ենք, չեն կարողում ջրի հարցը լուծել, անձրև է գալիս, մեկ է տեսնում ես ուրեմն առյուծների բաժինը, որտեղ ազատավանդակ է ու մենք մարդիկ այցելուները առյուծից ընդամենը մի հատ էլեկտրական ինչ-որ լարով ենք առանձնացված, անձրևի ժամանակ ավելի շատ ջուրը, դուք պատկերացնու՞մ եք ինչ կլինի, հոսանքը կարա խփի, չգիտեմ, անջատվի, այդ առյուծն էլ գա, մարդկանց վախացնի թեկուս, նույնն էլ արջերի բաժնում այդ ձև, այսինքն այդ մարդկանց հստակ պետք է հեռացնել, որովհետև ինչքան էլ իրենք խոսեն, անթատ նույնն են խոսելու, հանցագործը երբեք չի ասում, որ ինքը հանցագործ է, եթե շահ չունեն, հետին շահ չունեն, թող բացատրեն, մասնագետ չլինելով, ինչ են կարճած այդ այգուց, ինչ են անթատ հինը ու նորը ուզում հետ գալ։ Իդեպ նոր պաշտոնակատար Արևիկ Մկրտչյանը խոսակցությունների մեջ անթատ մեղադրում է ինչ-որ հինի մասին, խորացա պարզվում է հինի մասին իր նախկին նախորդը, իր Վլադիմիր Սիմոնյան, որ Ռուբեն Խաչատրյանից հետո ժամանակավոր մնացել է, մինչև խորդ կազմվի և ընտրվի տնորեն, իր վրա է գցում ամեն ինչը։ Պաստոր Խաչատրյանի մասին չէ խոսքը, այլ։ Չէ, Խաչատրյանի մասին չի խոսքը, իրենք իրար ոչ մի մեղադրանք չեն կնարել, կապես Ռուբեն Խաչատրյանը Արևիկ Մկրտչյանին ասել է, այո, ինքը իմ աջ ձեռքն է եւ վստահելի անձն է։ Այդ Վլադիմիր Սիմոնյանը Ռուբեն Խաչատրյանի կողմից բերված մարդն է եղել։ Ես ավել չխորանա, որովհետեւ այդ մարդը հիմա ուրիշ մի գործով նստած է իմ տեղեկությամբ, դա կապ չունի գազանանոցի հետ, բայց դա ձեր մարդն է եղել, ում վրա է գցում, հետո ինչ որ հեռուստադիտողը, մյուսը չգիտի սովորական այցելուն, ինչքան կարելի է մարդկանց աչքերին թոս շպրտել եւ այդ կենթանաբանական այգին սպանդանոց սարքել, երկու ամիս չի կարողանում այդ աղջիկը կազմակերպի մսի արկ, հասկանում եք, գալիս է խորհուրդը կազմում է, ասում է, պատասխանիր, գույքագրում ինչու՞ չես անում, աուդիտ ինչի՞ չի արվում, մենք պետք է իմանանք, ասում եք, փաստա թղթերը չկան, բայց պետք փաստա թղթերի տերը դուք եք եղել, դուք եք ոչնչացրել, ով է նրանց այդպես դոշ տված պահում այդ պաշտոններին, վայ, Աննան Հայկ Մարությանի կադրերն են ի վերջո նրանք, թե հիմա Հայկ Մարությանին իրանք մեղադրում են, որ ինքը կազմել է այդ խորհուրդը, այնտեղ ուրեմն քաղաքապետարանում մի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, եթե չեմ սխալվում, Արման Անտոնյան կա, նա է զբաղվում այդ հարցերով, չգիտեմ ինչքանով է ինքը ոլորտին տիրապետում, ես մի քանի բան իրեն իր էջում գրեցի, պատասխան չեղավ, զանգեցի չեղավ, այսինքն ես չեմ կարող հասկանալ այդ մարդը ինչ է իրենից ներկայացնում, որտեղ լիքը հարցեր ունեմ առաջին հերթին, արդյոք աուդիտ չեն ուզում կազմակերպել ու հասկանան, ու ի վերջո երկրորդ հարցը, որ լրագրողները ինչքան կարող են ցանկանալ մտնել, նկարել, տեղեկանալ ու պատնեշի հանգել, դա հանրային տարածք է, այո, իրենք պետք է թույլ տան, որտեղ պրոֆեսիոնալ նկարահանում է պետք, մենք եթե նկարել ենք, սովորական հեռախոսով գնացել են ուսանողները նկարել են, բայց մենք ուզում ենք նաև հարցեր տալ, հետո ուրիշ հարցեր էլ կան, ինչքան կարող են այդպես անընդհատ չպատասխանելով աշխատեն, ինչի համար, ուզում եմ հասկանալ, իմաստը որն է, էլ կենթանի չի մնացել, փրկել է պետք մնացածին, հյուծված կենթաններին, Հրանտ ջան, հետագան պետք է սովորացնել, որ իրանք նորից կարողանան ուտել, խայտառակություն է, մանավանդ անգղեր, իրանք այնքան պինդ կենթաններ են, եթե դուք օրնիտոլոգներին, թռչնաբաններին հարցնեք, իրանք կարող են երկար ժամանակ դիմանալ, բայց չեն դիմացել, պատկերացրեք, որ սատկել են, սև երկու անգղ, չգիտեմ, դեղ սպիտակա գլուխ անգղեր, մորուքավոր անգղեր, խայտառակ իրավիճակ է,
Ես որ հիմա խոսում եմ, ես իսկապես սրտացավություն եմ։ Լուսանկարներ, որ մրգի ասորտիներ նաև անգղներն են ուտում։ Հա, մենակ նկարելու Facebook-ի կամ Instagram-ի կամ TikTok-ի համար չի կարելի։ Իդեպ մենք ոչ միայն կենդանաբանական այգում խնդիրներ ունենք, այլ նաև բնապահպանական մի շարք այլ խնդիրներ, որոնց մասին այս օրերին շատ քիչ է բարձրաձայնվում, ուզում եմ դրանց էլ անդրադառնանք։ Պարզվում է, որ Սևանի ջրի մակարդակը 14 սանտիմետրով իջել է այս ձմեռվա ընթացքում։ Սա որևէ բացատրություն ունի։ Իրանք նախապես արդեն ազգային ժողովի մակարդակով թույլ դատել էին ջրի վերցնելը հեկերի համար։ Երբ որ ես ընդհանրապես Սևանի մասին օրենքով որոշակի չափաբաժնի պետք է վերցնեն, և համապատասխան իհարկե նաև հաշվարկով ինչքան կլծվի, բայց հավելյալ վերցնելը, երբ որ կարդում ես, այնտեղ մի տողով, որ պետք է ուշադիր կարդաս, նոր հասկանաս, պարզվեց էլեկտրոէներգիա ստանալու համար։ Ես չեմ կարող հասկանալ, ոնց կարելի է Սևանը ինչ որ մի մեկի բիզնեսի շահի համար ջրառը այդքան ավելացնել։ Չէ՞ որ անընդհատ ինքը նստելով ընդհանուր միկրոկլիման փոխում է, էվտրոֆիկացիան, այսինքն ջրի, լճի ծերացումը ավելի արագացվում է։ Իհարկե դա բնական երևույթ է, որ ընդհանրապես լճերը, այսպես ասած, ծերանում են, կանաչում են, բայց երբ որ դու այդ ջուրը չես բարձրացնում, որը ըստ գիտանականների մեթոդներից մեկն էր, որ առողջացվի լիճը և ավելի շատ ես ջրառանում, սրան արդարացում չկա։ Ես հասկանում եմ, պատերազմից հետո մենք կորցրել ենք Արցախում շատ մեծ պոտենցիալ հեկերի հետ ընդեղ ամնացել, հատկապես Քարվաճառում, Թարթարի հատվածում, բայց մենք ատոմակայան ունենք, որ կարելի էր նոր բլոկը զբաղվել նոր բլոկի բացմանով, օրինակ Ֆրանսիան միայն մեծամասնությամբ ատոմային էներգիայով է սնվում, որը ամենաէկոլոգիապես կանաչն է համարվում։ Իսկ Գերմանիան, օրինակ, հակառակը, սկզբում արդարացված իրանք ատոմակայանների կողմնակիցն էին, հիմա հանում են այդ ատոմակայանները շահագործումից։ Մենք այդ մի ատոմական եթե ունենք, դա մեր գարանտիան է, որ մենք անկախացում ունենանք, այսինքն էներգետիկ։ Հիմա ինչ ասեմ, էլ ուրիշ պատճառ չկա, Հրանտ ջան։ Էլ ինչ ասեմ, իրենք բացատրել են։ Եվս մեկ պաշտոնական տվյալ եմ ուզում բերել, Երևանի վարչական կենտրոնում, հա, կենտրոնի հատվածում փոշու պարունակությունը գերազանցել է սահմանային աստիճանը էլի ձմռան ընթացքում, հա, սա փետրվարի տվյալներ են։ Հիմա էլ այդպիսի շնարության, այսպես ասած, մեծ ընթացք չկա, շրջանը չէ գոնե, ինչով սա կբացատրեք։ Առաջին հերթին քարի հանքերը, որ Երևանի շուրջ բոլորը կա, եթե դուք դեպի Աբովյան քաղաք և շարունակում եք Արզնիով գնում եք, հատկապես աջ կողմը դուք կտեսնեք, որ սարերի գոյությունները սենց հավասարվել են, այսինքն ակտիվ քարհանքերը, Շեբենա և այլն հանում են, այդ փոշին լրիվ գալիս է Երևանը լցնում, բայց դրանից բացի մաքուր երկաթն է աշխատում և մաքուր երկաթի փոշին հիմնականում կենտրոն դեպի երրորդ մաս և Մասիվի մի հատված է բարձրանում, դա արդեն ծանր մետաղներով փոշին է, ընդհանրապես եվրոպացիները այդպեսի հավելված կա հեռախոսի մեջ, նայում են, տեսնեն, որտե ինչքան է փոշու պարունակությունը և մասնիկների չափը, 2.5 այդպես միլիմետր պետք է չգերազանցի, բայց մեր մոտ անընդհատ հիմնականում գերազանցում է, ինչը որ շատ վտանգավոր է բրոնխների համար, շնչառական օրգանների, հատկապես հիմա կորոնավիրուսի ժամանակ, պատկերացրեք այդ դիմակները մի կողմից լավա, որ փոշուց են բանանում, բայց մեզ թունավորում են փոխությունը։ Մեզ թունավորում են, մենք շատ վատ ենք զգում շատերս, մենք չենք հասկանում ինչից ենք վատ զգում, որովհետև հիմա կարծես գիտեք գլոբալ խենթացում լինի վիրուսների բաների հետ կապված, և մոռացել են հիմնարար գիտելիքներ ունեցողները ասել, որ կարող են փոշուց լինել,
որտեղ այդ փոշու մեջը ծանր մետաղներ կա։ Գիշերը փորձեք հեռախոսի լույսը վառել եւ տեսեք ինչքան մանր փոշիներ, նույնիսկ տեսանելիորեն։ Հետո մենք ջրային ռեսուրս ունենք, որ օթաաերացիա արվի եւ մաքրվի։ Մի հատ գետար ունենք, դա էլ փակեցինք։ Ինչը որ սխալ է, գոնե ֆանտաններ պետք կանենք։ Ծառերի մասին խոսք չկա, ցավով պետք է ասեմ, մենք վերջին այդ կանաչ տարածությունները հատկապես Դալմայի հայգիում այնքան արագ կառուցվում են բարձրահարկ շենքերը եւ տեղը միջև նոր ծառեր դնեն, միջև դեստեն, արդեն մենք չգիտեմ, կապրենք թե չէ։ Դուք ամռանը ձեզ լավ եք զգում Երևանում։ Ձմռան մասն եք ասում, հələ մի քիչ կաղանում ենք, չէ՞։ Ցուրտ է շնչենք։ Ամառը ավելի վատ է, որտեղ այսպես դիմակով ենք արդեն մի քանի տարի է, դժվար է ասել, հա, շնչել հնարավոր է թե ոչ։ Եթե շնչուղիները սկսում են հիվանդանալ, դուք չեք կարողանում ընդհանուր մարմնի առողջացմանը հետևել։ Առաջին հերթին դուք պետք է մաքուրոտ ստանաք, թթվածնով լցվի եւ ձեր գլխուղեղը նաեւ ոչ միայն թոքերն ու բրոնխները, որ կարողանաք մտածել, որ քնկոտություն չունենաք, որ չփռշտակ, որ շնչահեղձ չլինեք եւ այլն եւ այլն։ Միտեպ ինչով կբացատրեք այն, որ վերջերս տեղ ունեցավ երկրաշարժ եւ կենթանիները ասում են բավական անտարբեր էին դրան։ Ես գիտեմ, որ դուք կոնկրետ այդ հարցով հետաքրվել եք եւ որևէ պարզաբանում գտաք դրա հետ կապված թե ոչ։ Ես հարց տվեցի իմ սոցիալական էջում, զգացել են կենթանները թե ոչ, շատ դեպքերում երևի 80% ընկերներից ասացին, որ իրենց կենթանների հեչ-վեջը չի եղել։ Մյուսները ասացին, որ հատկապես էպիկենտրոնին մոտիկ, Շիրակի մարզում, Լորվա մարզում ինչ-որ զգացել են։ Նույնիսկ չեմ հիշում, որ գյուղի առնետներն էին դուրս եկել։ Պարզապես ընկերների մոտ էլ է ապաթիա ժողովրդի պես, թե ինչ է կատարվում։ Հիմա արագ կպատմեմ, ուղղակի որ հասկանալի լինի, մենք 90-ական թվերին մեր սեյսմակայանում, որը Դավթաշենում է գտնվում, ունեինք նման էքսպերիմենտալ լաբորատորիա, որտեղ կային հատկապես ակվարիումի ձկնիկներ եւ սողուններ, կրիաներ, ինչ որ տենց կենթաններ։ Ես հիշում եմ, որ այդ ակվարիումում կային սոմիկներ, լոկոտեսակի, ինչ որ ձուկ կար եւ այլն։ Իրենց հետևում էին, ոնց է պահվածքը։ Նման տիպի, բայց շնաձկների հետ կապված ես տեսել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որ վկայում էին ցունամի դեպքում շնաձկները միջև այդ ցունամին հեռվացել էին, իրենք ունենին իրենց վրա գիտնականների կողմից դրված սենց դատչիկներ եւ դրանցով կարելի էր, իրենք հետևում էին ցունամիից առաջ, հեռու էին գնացել եւ վերադարձել են 1-2 շաբաթ հետո, երբ որ ամեն ինչ արդեն հանդարտվել է։ Նմանատիպ էքսպերիմենտներ կատարվել են, բայց պարզվում է, որ դա գիտական առումով հաստատված չի, որ կենթանին կարող է ցուցանիշ լինել, բայց սպիտակի երկրաշարժ ժամանակ իմ ակվարիումի ձկները բոլորը Երևանում դուրս էին թռել։ Հիմա գիտեք, մարդիկ էլ են զգայուն։ Ինչու, որովհետև կա տենց վարկած, չգիտեմ հաստատ է թե ոչ, որ գազեր են դուրս գալի, երբ որ տեկտոնիկ շերտերը իրար վրա են նստում, կամ ինչ-որ մասնիկներ են իոնի դուրս գալի եւ մարդը դրանից իրեն առողջական վատ է զգում։ Էլի քնկոտություն, գլխացավ կարող է ունենալ, սրտխառնոց ունենալ, որը շատերը զգում են, կամ կանխա զգացում կարող է լինել, դե բայց դա այնպես գիտական չի, ուղղակի մարդկանց եւ կենթանների պահվածքն է։ Իսկ ինչպես ենք վարվելու թափառող շների հետ կապված, հա, որովհետեւ այսպես ասած ոչ միայն կենգուրուների եւ ինֆլոններին են հոշոտում, այլ նաեւ կամած-կամած արդեն մարդկանց վրա այն հարցակում։ Այս խնդիրը կարծես թե քաղաքապետարանը չկարողացավ լուծել։ Գիտեք, քաղաքապետարանը հոակ ստեղծեց, նախկինում էլ կար, բայց հիմիկվա հոակը ուրիշ գործիկակազմով ըստ իրանց ուրիշ անձնակազմով է աշխատում, այդ թափառող շներին հավաքում են, ստերջացնում են, որին որտեղ բռնել են,
ըստ կանոնի պետք է նույն տեղը վերադարձնեն, նկատած կլինեք ականջների վրա տենց նշաններ կան։ Բայց ուզում եմ գլոբալ մենակ մեր քաղաքի մասին չխոսել, օրինակ բերել վերջին շրջանի այդ Գյումրի պատմությունը, երբ օկտատերերը սոցիալական ցանցում էլ քաչալ շուն, էլ չգիտեմ ինչը գող փիսո անիծելով իրար ման էին գալի, ինչ որ կտրված գլուխ էին տեսել, եւ այդ կինը թաղում էր այդ մարդկանց արևը, որ ինչ են կրակ է, ինչ են սպանե։ Այդ գլուխը կենթանաբանները էլ եմ ասում, մասնագետները նայելով, ասացին, որ դա մարդու առած հավանական չի, չնայած պետք է մի հատ դատաբժշկական հետազոտում, հավանական է, որ գայլերի կամ գիշատիչների գզած լինի, այդպիսի նշանները իրենք թեկուզ նկարով տեսան եւ ասացին։ Դրա համար պետք է հասկանալ, որ մի բան, այ որ մենք կենթանաբանական այգու մասն էինք ասում, ես ասացի գերիների մասին, եթե թույլ կտաք, Հրանտ ջան, պատմեմ, որ Հայաստանում 47 թվականից հետո աշխարհահռչակ մարդասեր եւ կենթանաբան է եղել որպես գերմանացի գերի, Կոնրադ Լորենց։ Իբ դեպ նրան օգնել են փրկել Օրբելի եղբայրները։ Այս մարդը իր երկու աշխարհահռչակ աշխատությունները, իդեպ Նոբելյան մրցանակակիր է, որը կոչվում է Ագրեսիա եւ 8 մարդու մեղքերը, գրել է Հայաստանում։ Առաջինը Ագրեսիան, նա կենթանների ագրեսիան է հետեւել եւ նկարագրել, այսինքն ինքը կենթանաբանության հոգեբան է։ Եվ երբ մենք խոսում ենք շների մասին, շատ վառ օրինակ է այդ գրքում բերել Ավստրալիայի դեպքը, երբ որ մարդը կենթանի որպես տարել է շունը, այդ շունը հետո վայրենացել է, դարձել են դինգո շները, դինգոյի մասին լսած կլինեք, եւ սկսել են ոչնչացնել բնիկ կենթաններին Ավստրալիայի, ու դուք գիտեք, որ Ավստրալիայում այնպիսի կենթաններ են, որ ոչ մի ուրիշ մայրցամաքներում չեն հանդիպել, ցավոք պատուհանն են դառը։ Հիմա այս շները ինքը բացատրում է, ասում է, ոհմակային կենթանները, հատկապես շները, գայլերը իրավունք չունեն քաղաքում լինել։ Եվ բոլոր քաղաքակիրթ երկրներում դուք երբևիցե ոչ Ամերիկայում, ոչ Եվրոպայում չեք տեսնի թափառող շուն, թեկուզ ստերջացված, թեկուզ ականջին ինչ որ նշանով։ Տանելու են պահել որտեղ, թե ինչպես են։ Այո, ինքը ասում է, որ լուծումը այսպես է։ Առաջին հերթին շների պահով նա ասում է, որ շունը պետք է տեր ունենա։ Այդ կենթանու մեջ, հոգեբանության մեջ այդպես է դրված, որտեվ մենք կարող ենք իրան ագրեսիվ համարել, երբ որ ինքը ունենա ինչ-որ հորմոնալ վերափոխում, ուզենա ցանկանա ինչ-որ սեռական բաներ անի, այդ պահին ինքը կարա նույնիսկ տիրոջը ագրեսիվ վերաբերվել, կծել, բայց դա այն ագրեսիան չի, որ ինքը հոշոտի մարդու։ Ու կա դեպքեր, երբ որ ինքը ոհմակ է կազմում առանց մարդու, ինքը արդեն դառնում է վտանգավոր մարդու համար։ Դրա համար Կոնրադ Լորենցը ասում է, որ պետք է լավագույն դեպքում կացարաններ լինեն, այդ կացարաններում տեսնեն, բուժեն, եթե հիվանդ է այդ կենթանին, եթե կգտնեն տիրոջը, որոշակի ժամանակ պահեն, կտան ինչ որ տիրոջը, եթե չեն գտնի, իրեն որոշում են քնեցնեն, թե ինչ անեն, դա ավելի մարդասիրական է։ Երբ որ նման օրինակ չէ, գիտական ասենք հաստատված բան ես ասում, մեկ էլ մեր կենթանասերները, ես նրանց չակերտավոր կենթանասերներ եմ համարում, որովհետև այդ մարդիկ գիտեն կենթանին կամ բնությունը դա միայն շուն ու կատու պահելն է, բնավ այդպես չէ։ Եվ այդ ինչ որ իրանք անում են, եւ մյուս մարդկանց սովորական քաղաքացիներն են իրանց ջրերը գցում, հա, ասենց կոպիտ ասած, եւ սկսում են ահա բեկել մյուս քաղաքացիներին, որոնք վախենում են իրենց երեխաների համար, հետին շահեր են հետաբնդում, պարզվում է։ Մեկը կերի բիզնես է անում շան, մեկը վետ կլինիկա ունի, մյուսը շների հոգեբան է ինչ որ, չնայած պետքա կենթանների հոգեբան լինի, ոչ թե շների հոգեբան, նեղ մասնագիտացում։ Ես մի շատ հարգելի նման մարդ գիտեմ, Անտուան Նաջարյան, որը Ռուսաստանում է
գործում, ինքը իդեպ շների հետ կապված իրոք հոգեբան է, բայց դա ունիկալ մի հատ կերպար է, երևանցի է։ Իդեպ, որը բացատրում է շատ հետաքրքիր ձևով, նույնիսկ են բուլդոգները, տենց բուլտերիերները, դե վտանգավոր տեսակներ ենք, չէ՞, մենք դրանց անվանում, այդ կենդանիներին ինչպես է պետք։ Առանց մարդու չի կարելի թողնել, տերը միշտ պետք է լինի, եթե նույնիսկ տանը նման կապ չունի ինչ շուն է, շուն են պահում և ինչ-որ մի փոքր ագրեսիա են տեսնում և երեխա կա, տերը իրավունք չունի այդ շան հետ երեխային թողնել, որովհետև սխալ է այն կարծիքը, որ շները երեխաներին ձեր չեն տալի։ Դրա վկայությունը ցավալի դեպքեր են Ռուսաստանում վերջին շրջանում, հատկապես Դուբնայում, երբ որ շների ոհմակը 7 տարեկան երեխային էր գզել։ Եվ մեզ մոտ, ես ինքս էլ մի անգամ պատահական հիվանդանոց էի գնացել, նման դեպքի արցանագրությանը ներկա եղա, երբ որ բակի շունը կծել էր երեխային։ Ու երբ որ այդ դեպքերը դուք ասում եք, այդ շնասերները էլ եմ կրկնում, չակերտավոր շնասերները, որոնք հետո պարզվում է, որ իրանք իրենց սեփական շահերը ունեն։ Իդեպ կենդանասերները, բնապահպանները ուր են հիմա, բոլոր քաղաքական, այսպես ասած, ընդվզումների, ակցիաների հիմքում միշտ եղել են նման շարժումներ, հա, էկոլոգիական, բնապահպանական, մենք նման մի քանի օրինակներ ունենք թե Երևանում, մի շարք մարդիկ ամուսարի համար էին պայքարում, մի շարք մարդիկ Երևանում ինչ-որ կոնկրետ այգու համար, իսկ հիմա կարծես թե բնապահպան, ակտիվիստ չկան, ինչ եղան այս մարդիկ։ Բոլոր հեղափոխությունները երևի սկսվել են իսկապես էկոլոգիական ակտիվիզմով, կապ չունի Հայաստանը, ամբողջ աշխարհի օրինակով կարելի է բերել, իսկ Հայաստանում հենց ամուրսարի պահով մի օրինաչափություն էր դա դարձել և հիմա չկան։ Շատ ժամանակ ասել եմ, հատկապես նաև Արցախի անտառների վարվելու հետ կապված, երբ որ ջերմային ռումբեր էին օգտագործում, ասում էի, բա ուր եք, բա ինչու չեք, անգլերեն լավ տիրապետում եք, միջազգային ատյաններում չեք գրանցում, կամ ասենք մեր ջրերի հուները, որ անցան իրենց վերահսկողության տակ, և մենք ջրի խնդիրներ կարող ենք ունենալ, հատկապես խմելու ջրի մասին է խոսքը։ Չկան, իսկ ամուրսարը շատ հետաքրքիր է, որ այս պահին, չգիտեմ օֆիցիալ է թե ոչ, բայց վաճառք է հանվում և այդ ամերիկյան թե անգլիական կազմակերպությունները, որոնք պատրաստ են հիմա վաճառել իրենց թույլ տվությունը այլ մի շահագործողի։ Գիտեք մի բան ասեմ, որ ինձ թվում է ամուրսարը չեն էլ շահագործի, իսկ են ակտիվիստները, որ նույնիսկ դատական գործերով էին գնում, շատ դեպքերում հարցնում եմ, նեց հետաքրքիր բան է, ընդհանրապես չի խոսում, ընդհանրապես, կամ ասենք ինչ-որ մի բան ասում ես, զանգում ես, գրում ես, ուղղակի չեմ ուզում անուններ տալ, բայց շատ ակտիվ բնապահպաններ էին, ասում են, գիտես, ես շատ գործ ունեմ, զբաղված եմ, և վերջ չկա, ինքը քո գրառումները չի կարդում, մեսինջերը չի կարդում, զանգերին չի պատասխանում։ Այսինքն վերջ համարում են, որ բնապահպանական բոլոր հարցերը լուծված է արդեն Հայաստանում, թե կոնկրետ այսպես ասած շահի դիմաց են ակտիվանում և պասիվանում։ Դե թեղուտը ցույց տվեց, թեղուտի պայքարը առաջին անգամ Հայաստանի մակարդակով որպես լրագրության վառօրինակ ասեմ, որ ցույց տվեց, որ այո, շահի համար է, որովհետև թեղուտի ծրագիրը, որ պետք է չբացվեր, որովհետև լորվա մարզում չէր կարելի այդ վայրում այդպիսի հանքը բացել, մենք տեղից ունեինք, մեզ բավարկարն էր Զանգեզուրը, Աղթալան և այլն, իսկ թեղուտը ջրի հետ կապված էր, որտեղ որ դուք ջրից զրկվում եք, ավել լավ է այդ հանքը ձեռք չտալ խմելու ջրի մասին, ինքը չվերականգնվող է, մենք կարող ենք ընդհանրապես զրկվել, դա ոսկուց թանկ է ջուրը խմելում։ Այսօրվա մեր մի շարք հարցերի հասցեատերը նաև շրջական միջավայրի նախարարությունն է, հա, գիտեմ, որ դուք վերջին տարիներին ակտիվորեն փորձում էիք հասկանալ այնտեղ, ինչ է կատարվում, ով է պատասխանատու այս կամ այն հարցի վերաբերյալ, հիմա այդ հարցերը հասցեատեր ունեն այնտեղ, թե ոչ, ինչ է կատարվում։
Գիտեք, վերջին նույնիսկ բնապահպանական մեծ ծրագիրը, որ դրսից էր գալի Գերմանիայի կառավարությունից, հա, եւ հատկապես Սյունիքի մարզում էր արվում պահպանվող տարածքներում, դա էլ չգիտեմ նույնիսկ, որտեղ ղեկավարը հիմա այնտեղ չի աշխատում, չեմ ուզում քաղաքական մասնաբաժին ասեմ, ուղղակի ասեմ այդ ծրագրերը օգտագործվեց ներկայ իշխանության կողմից որպես վերջին ընտրությունների կաշառք, այսինքն այդ ծրագրերից իրենք առան գյուղացների համար տրակտորներ, չգիտեմ, տանիք սարքեցին, չասեցին, որ այդ ծրագրերից է շրջակամիջավայրի նախարարության պահպանվող տարածքների ծրագրերից կամ այլ ծրագրերից, եւ օգտագործեցին այդ գումարները ընտրություններից առաջ, որը կարող էր եւ դիտարկվում էր որպես կաշառք քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ Մնացածը մենք հիմա փոխվել է նախարարը, այդ նախարարը ըստ իմ տեղեկություններից կաբինետից դուրս չի գալի, դիշվածի բանի նախորդին շատ էինք այդպես ասած բզում, էլի բան դուրս չէր գալի, բայց մի բան խոսում էր։ Ցավալի պետք է ասեմ նաև, որ կարևոր մեր օբյեկտները, Խոսրովի արգելոցը, վտանգված է, քանի որ այնտեղ սարքել են Պրախադնոյ դվոր, ինչ-որ տուրիստների, եսիմինչերի համար, դրել են տնորեն, ընդհանրապես ոչ անտառագետ է, ոչ կենթանաբան է, ոչ չգիտեմ ինչ չէ, ուզում շարունակեմ, որովհետև ուզում եմ հասկանամ բոլոր տեղերը, ուզում եմ հեռուստատեսողը հասկանա, ինչ էլ ասենք, չասենք, որպես լրագրող մենք ոչ կարողանում ենք փաստերով աշխատել, որտեղ հարցումներ ենք անում, հարցումներ չեն տալիս, խոսքի ազատությունը զրոյական է այս իշխանության ժամանակ, եւ եթե նույնիսկ մենք ոչ մի քաղաքական ուժին սիմպաթիա էլ չենք արտահայտում, միևնույնն է, լրագրողը ամենաշատ քարկոծվածն է եւ մեր աշխատանքային գործիքները, օթերը լրիվ փակ են, էլ ինչ ասեմ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ, շատ հարգում եմ ձեր մասնագիտական հետեւողականությունը, Հրանտ ջան։ Շնորհակալություն։ Ստեսություն։